նա երկոր կա աշխարհին կհանդիմանե մեղքի համար եւ արդարության համար եւ դադաստանի համար մեղքի համար որովհետեւ ինձ չեն հավատում արդարության համար որովհետեւ ես իմ հորս մոտ եմ գնում եւ այլն ուրեմն սիրելիներ սա սուրբ հոգու գործն է ասում ես գնում եմ ես որ գնում եմ ճշմարության հոգին սուրբ հոգին կա աշխար եւ երբ որ մխիթարիչ է սուրբ հոգին կա աշխար աշխարում ի՞նչ պետք է անի աշխարը կհանդիմանի մեղքի համար Այս հարցը նա է, որ հիմա խոսում ենք, սիրելիներ։ Եթե սուրբ հոգին որևէ մարդու հետ գործ է ունենում, մարդուն հանդիմանում է մեղքի համար, ասում է, սիրելիս, դու ինչի ես հավատում, որ քու հավիտենական կյանքը Աստու որդին չի, այլ աշխարհի փառքն է։ Այդ հավատի համար մարդուն հանդիմանում է։ Դա սուրբ հոգու առաջի գործն է։ Սուրբ հոգու երկրորդ գործը որն է, սիրելիներ, որ հանդիմանում է մարդկային արդարության համար։ Երորդ գործը որն է դատաստանի համար, որ մարդիկ կան ինձ են ներգրավում, որ ես աները կկա, սատանեն ես կանի, ինձ են խոսում, ոնց որ սատանեն Աստծո զորավոր է։ Սուրբ Հոգին մեզ հիշեցնում է, որ այս աշխարհի իշխանը ինչ է, դատապարտված է։ Սուրբ Հոգու չորրորդ գործը նա է, որ ասում է ինձանից կառնի Հիսուս ասաց, ձեզ կպատմի, անընդհատ մեզ պատմում է Հիսուս ճաճի մասին, եւ հինգերորդ գործը նա է, որ Աստծո սերը մեր սրտերի մեջ տարածված է Սուրբ Հոգու ձեռքով։ Հիմա եղբայրը հարցագրել 8 համար, երբ որ Սուրբ Հոգին կաշխար, աշխարը կհանդիմանի մեղքի համար։ Ես ուղղակի մի օրինակ ասեմ, սիրելիներ, ես գնացել էի մի հատ պաշտամունքի, վերջը ճճում էին, գոռում էին, թռնում էին, ամբողջ դալիճը սենց երում էր։ Եվ ժողովուրդ ջան, ես ընդդեղի եղբայրներից հարցրի, ասի, ես ինչ են անում։ Ասում ասում Սուրբ Հոգին իջել ավրներ ուրախանում են։ Այսինքն սա Սուրբ Հոգու գործն է, էլի, այդ էին ասում։ Ասի եղբայր ջան, հիմա այստեղ կանգնում ենք դռանը ու բոլոր դուսեկողներին մեկ-մեկ հարց ենք տալիս։ Հարց ենք տալիս, ասենք ինչ բան է մեղք եւ արդյոք որևէ մեկը մեղքի համար հանդիմանվել է։ Ընդունենք այս տալիճում 300 հոգի մարդ կա։ Եթե 300-ից ոչ մեկին հանդիմանություն չեղի մեղքի համար, նշանակում է Սուրբ Հոգին, ստեղ գործ ունի, ստեղ Սուրբ Հոգի չկա, այ տղա ջան, ստեղ կա ընդամենը խեղկատագություն, ոնց թե ասում ա, ինչ ես խոսում, ասում եմ ցավը տանեմ, Սուրբ Հոգու գործը գրած ա, որ Սուրբ Հոգին կա աշխարհ, աշխարհը կհանդիմանի մեղքի համար, այդպես գրած ա, չէ, հիմա դու ասում ես, որ Սուրբ Հոգին կա աշխարհ, ժողովուրդը կսկսեն, ասեն քոչարի պարել կամ պոլերին թաբլդել, ասում ասում Սուրբ Հոգին եկելա բռներս մենք պարում ենք, պես շրջան են բռնել ու պարում են։ Այ ախպեր, դες չի գրած, գրած է մեղքի համար կհանդիմանի։ Ժողովուրդ ջան, ես չեմ ուզում այդքան շատ անդրադառնալ այդ կռիվներին, բայց եղելա դեպք, տիրովականից այդ բաժանված խարիզմատներից գնում են Կալինինո, ասում են, եթե Սուրբ Հոգին իջնի մեր վրա, կարողա մենք շամպես հաճանք։ Ու ասում ասա, եթե դուք չհաճաք, կպատժի Աստվածես։ Այդ երբարն է լասում է, այդ Սուրբ Հոգուն պահեք տիրովական, ձեզ պետք է, մեզ տեն Սուրբ Հոգի պետք չի։ Մեր Աստված ասում է, մեզ ճանաչած Սուրբ Հոգին, մեզ սրբության է հրավիրում, շամպես հաճալու չի հրավիրում։ Ես գնացել էի Վեդի, Վայք, Գևորգ եղբոր հետ, մի հատ քույրիկ ունենք ընդեղ Սուսանը, ասում է, այ ախպեր ջան, իմ ախպերը ասում է, Մովսես ասում է, գայր հորը տուն տենայրին զորություն կա, Սուսան, այ ախպեր, ինչ զորություն։ Ասում է, Սիրիա քորա վագրի պես մռնչում էի։ Մեզ աղջիկը վախենում է, թե այ մարդն չէր մռնչում։ Դե դուք ինչ եք հասկանում, որ Սուրբ Հոգին իջել էր վրես, մռնչում էի։ Սիրելիներ, մարդիկ շամպես հաճում են, վագրի պես մռնչում են, բոլերին թաբլդում են, հիսի միջեր են անում։ Բայց ինչ ա գրած, երբ որ Սուրբ Հոգին գա աշխարհ, ինչ պետք է անի։ Պետք է հանդիմանի մեղքի համար, մեղքի, որի շավատացին։ Հիմա եթե մեկը իմանա Սուրբ Հոգու գործը, հիմա եթե եղբայրը դիտի, որ Սուրբ Հոգին կա աշխարհ, էս գործերը պետք է անի, այդ մարդը կհավատա, որ Սուրբ Հոգին եկելա մեղայասու, որ մենք շամպես հաճանք։ Եղբայր ունեմ, ասում այ ախպեր ջան, մեկը եկել էր արդասամանից, ասում Սուրբ Հոգին իմ վրա է, ու սկսեց ասում ախլորի պես կանչել, ծուղրուղը, պաշտամունքի ժամանակ, յանի ասենք հոգևոր հյուր է, խոստի ենք տվել, ասում այստեղ գոռում է, ծուղրուղը, անհավատ Պետրոս, ծուղրուղը, նորից եղբայրն ասում այ ախպեր ջան, Աստված ջան, ես ինչ անեմ, ասում դե որ ինքը գնում գալիս էր,
մի հանդիստ միտեղ չէր կայնում էլի ասում է ես նենց հետևից սկսեցի գնալ գալ եկավ հենց այն դրսի դռան մոտ ու ասավ ծուրուղու թևից բռնի դուռը բացի ու դու սկսեցի հանչես ծուրուղու հիմա ժողովուրդ ջան իրաց թվում է թե մենք վայրենի ենք ծառերից նոր ենք իջել եկել են մեզ խելք խրատ տալու հասկանում ես բացադրեն որ եթե սուրբ օթին կա մարդը ծուղրուղու կկանչի շամպես կհաչա ես շատ գիտեմ ինչեր կանի բայց այս ամենը ծաղր է սիրելիներ մարդը վախ չունի ծաղրում է աստծու անունը դուք հիշում եք որ գրված է վերջին օրերը ծաղր անողներ կքան ծաղրում են հասկանում եք հատուկ ծաղրում են աստված հեռու պահի ճիշտ է ինչ որ իմաստով ծիծաղում են այդ բաների վրա բայց սարսափելի բան է դա ժողովուրդ ջան մարդը համարցակում է հասել անդեղ որ բացահայտ ասուն անունը ծաղրում է եւ մենք երբ որ իրանց բացադրեցինք ասինք այ ողորմելիներ սուրբ հոգու գործը սուրբ օթին մեզ վաղուց բացել է Հայաստանի եղբայրությունը եկեղեցին հիանալի դիդի, թե սուրբ հոգու գործերը որոնք են, մեղքի համար հանդիմանությունն է, մարդկային արդարության համար հանդիմանելն է, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է, էդ է և Քրիստոս կյանքը մեր մեջ մասին խոսելն է և Աստծո սերը մեր սրտում տարածելն է, սա է սուրբ հոգու գործը, ոչ թե շամպես հաճալ բանի վագրի պես մռնչալ եսայի դեմ ակլորի պես ծուրուղու այդ գործերը պահեք ձեզ համար ստեղ չկա կտենց ստեղ կա խայտառակ կլեք վերջը նոր հասկացան որ ես ընտեղը չէ էլի հիմի տես մեզ մեջ չեն խոսում էլ այդ բաները պահեցին ժողովուրդ ջան եւ ինչ ասեմ մեր եղբայրները եղան որ շատ խիստ ձևով այդ ամեն ինչի մասին խոսեցին եւ ընդհանուր ձայն հանել ինչ է նշանակում Ես վերջացնում եմ իմ խոսքը խնդրելով ձեզ, որ ծննդոց գիրքը նորից առաջ հեջը կարդակ։ Այնտեղ սենց բան կա գրած, ժողովուրդ։ Ծննդոց գրքում, եթե շատ հետարքիր այդ առաջ հեջը, ձեր արևի և աստղերը չստեղծված, գրված է, որ աստված ասես լույս լինի։ Հիշում եք այդ բանը։ Ես ֆիզիկայ եմ դաստալի, ֆիզիկայի ուսուցիչ եմ։ Գիտության մեջ կար այսպիսի տեսակետ, որ երկրագնդի վրայի լույսը գալիս է արևից կամ աստղերից ուրիշ լույս չկա այդ ֆիզիկայի մեջ ընդունված օրենք էր ասենք լուսինը լույս չունի լուսինը հայելու նման արևի լույս ընդունում է ոնց որ հայելի անդրադարձնում այսինքն որտեղից լույս երկրագնդի վրա գալիս է կամ արևից կամ աստղերից եւ օրերից մի օր նու ասենք որ դուք առարգային ծանոթել եք կատարվեց հրաշք հանգարց հայտնաբերվեց որ երկրի վրա կա լույս որը ոչ արևից է գալի ոչ էլ աստղերից Եվ հաստատվեց Սուրբ Գրքի գրած, ախեր մինչև արևի ու աստղերի ստեղծել, աստված ասել էր լույս լինի։ Աստծո խոսքը հաստատվեց, իրանք խիստ զարմացել էին։ Ասմա գիտնականները դժվարությամբ բարձացան միած սար, սարի գլուխ, տեսան, որ աստվածաբանները վաղուց ընդեղ նստած են։ Ցանկացած մարդ, որ Սուրբ Գրքը կարդում է, գիտի, որ մինչև արևի ստեղծվելը աստված լույս էր ստեղծել։ Եվ այդ լույսի ժամանակ կար բուսական կյանքը եւ այլն։ Իսկ կրճատա գրած չի կարդացում որ հա եղբայրը հարցակրի այտենց սուրբ հոգու դեմ հայհոյությունը ինչ է էլի այդ իրան ծարած հայհոյությունա թե ոչ ես ես վերջացնեմ նոր այդ մասին կասեմ ժողովուրդ ջան կարծ ուզում եմ ասեմ որ սուրբ գիրք սենց է կառուցվածքը լույսը ուժեղանում է կյանքը ուժեղանում է բույսական կյանք կենթանական բույսերից հետո ասենք կենթանիների կյանքը, մարդու կյանքը, աստծու կյանքը։ Այսինքն կյանքի մակարդակի ուժեղանալը եւ լույսի ուժեղանալը իրար զուգահեռ է գնում։ Ինչքան շատ լույս, այնքան ավելի բարձր մակարդակի կյանք։ Հիմա որպեսզի մենք աստծու կյանք ունենանք, աստծու լույսը պետք է իջնի մեր վրա։ Այսինքն բույսի կյանքը, կենթանու կյանքը, մարդու կյանքը, աստծու կյանքը, կյանքի մակարդակի ուժեղացումը։ Հիմա ինչ կատարվեց։ Եթե ես մարդ եմ, մարդկային կյանք կա իմ մեջ։ Եթե իմ մեջ լույսը շատանա, ասենք Աստծո լույսը իջնի իմ վրա, իմ կյանքի մակարդակը պետք է բարձրանա, այսինքն ինչ պետք է լինի։ Գումարած իմ մարդկային կյանքին ես պետք է ունենամ աստվածային կյանքը։ Ժողովուրդ ջան, բայց ավտոն կարա առաջ գնա, կարա հետ գնա, չէ՞ կարա սկորուստը զադնի դնի հետ գնա։
Հիմա եթե իմ մարդկային կյանքը բարձրանալու փոխարեն, որ աստվածային կյանքը զոհեն գայի մեջ, ես զատնի եմ դնում, հետ եմ կնում, սկսում եմ շամպես հաչալ, ասենք կենդանության դին, նշանակում է իմ վրա լույս չի իջել, խավար է իջել։ Եվ ես ասեցի, որ ձեր պաշտամունքներին խավար է իջնում։ Եվ դրա համար մարդկային կյանքը ավելի բարձրին աստվածային գնալու փոխարեն, սկորոշտը զատնի եք կնում, հետ եք կնում, շամպես հաչում եք, դիլուպես օռնում եք և ասում եք, որ սա բան էր Սուրբ Օթին արել։ Սուրբ Օթին դեմ հայհոյությունը իղբարներ քույրեր, շատերին սատանն են տանջում, թե իբր միտք կա, որ մեկը հայհոյեց, մին միտք եկավ։ Սուրբ Օթին դեմ հայհոյությունը դա վիճակ է, ոչ թե արարք։ Երբ որ մարդը հավատում է, որ իր հավիտենական կյանքը Հիսուսը չի, աշխարհի փառքն է, այդ վիճակում ինքը Սուրբ Օթին հայհոյության մեջ է, այդ վիճակը ներվել հնարավոր չի, ասենք իմաստ չունի ներվել է դրա։ Ասենք մի ձեր երեխեն ասում է, որ այհեր, ես զզվում եմ քեզանից, չեմ ուզում քուերեսը տենամ, ինչքան հնարավոր է ուզում եմ փախնեմ, չկաս հետևից, ես չեմ ուզում քո ներկայությունը, դու ինչ պետք է անես։ Ասենք ինչ անես այդ երեխում, որ գնա զորո բռնես, բերես, քցես պատվալ դուռը վրեն պատես, ինչ կստացվի դրանից։ Ասենք սերը զորով կլի։ Երբ որ մարդը հավատում է, որ իր կյանքը հառավորվելն է, մարդկանցից փառք փնտրելն է, այդ վիճակն է Սուրբ Օթին դեմ հայհոյություն։ Հասկանում եք, այդ վիճակ, եթե նա ոչ թե կոնկրետ արարք է, գործողություն, այս գործողություն արել է, այլ իր հոգու մեջ եղած հավատքն է, որ կյանքը ոչ թե Հիսուսն է, այլ աշխարհի փառքն է։ Հիմա նա կարա հրաժարվի դրանից, սիրելիներ, նա կարա հավատա, որ կյանքը Հիսուսն է, և ասենք Աստված կների իրան։ Բայց եթե մնում է այդ վիճակում, Սուրբ Օթին դեմ հայհոյության վիճակում, նրան ներելը իմաստ չունի։ Նա ինքն է մերժում Հիսուսին, ինքն է ասում, ես չեմ ուզում քո ներկայություն, Աստված նրան ոչ դիների։ Սիրելիներ, իսկ այդպիսի բաներ անել իհարկե հայհոյություն է։ Եթե ասել, որ Սուրբ Օթին իշնի, ոչ թե մեզ պետքա մեր հոգեկանում դարձ կատարվի, աստվածային կյանք ունենանք, այլ պետք է շամպես հաճանք, սա ծաղրելա նշանակում։ Իհարկե հայհոյություն է դա Սուրբ Օթին։ Բայց ես չեմ ասում, որ այդ մարդիկ բոլորը պարտադիր դժոխք պետք է գնան։ Կարող է ապաշխարեն, աստված տա դարձիկան փրկվեն։